Մերգելյանի պուրակում տեղ են առանձնացրել լեռնային պար Արցանի համար, քանդակն այստեղ է տեղադրվելու։ Թալանվելուց, 4 տարի Երևանի գեղարվեստի կոմբինատում մնալուց, վերականգնվելուց, Դվին հյուրանոցի մի կողմից մյուսը տեղափոխվելուց հետո։ Քանդակը իր տեղում է դեռ, Դվինը չի հրաժարվել, պարզապես քաղաքը որոշում է կայացրել իր սեփականությունը տեղափոխի համապատասխան տեսանելի վայր։ Հեղինակն ասում է, միասեք մերժված է լեռնային պարը։ Հիմա որ Պրոշյան փողոցով անցնում ես, եթե քանդակի տեղը չգիտես, չես էլ տեսնում։ Թեև հիմա հայտնվել է պարսպի հետևում Եղևնիների շվաքի տակ։ Դե հիմա դա Դվինի սեփականությունը չի, սա քաղաքի սեփականությունն է։ Ուզում է անցյալում թողնել բոլոր անախորժությունները, Արցանի մեծ ոդիսականը, գնահատված, չգնահատված լինելու մասին խոսակցությունները։ Կարևորը, պղնձաձույլ Արցանը վերականգնվել է դեռ 2017-ին Դվինի տնօրինության մշակույթի նախարարության միջոցներով։ Մայրաքաղաքի այսօրվա իշխանությունն էլ համաձայն է լեռնային պարը ստվերի ցանել, Մերգելյանի պուրակ բերել, դեմքով Կոմիտասի պողոտային կնայի։ Այսինքն ձեր համար սկզբունքային չի, որտեղ տեղադրվել, այնտեղ մնա, կարևորը տեսնի Երևանցին Արձանը։ Ես շատ սկզբունքային, շատ սիրում էի, եւ այդ քանդակ ասում էին Դվինի պարը, հասկանում եք, բայց հիմա քաղաքը աճող օրգանիզմ է, գործող օրգանիզմ է, այս բարեկարգումներ ա գնում, այս ա գնում, ինչքան հավ հաճելի այն հետևի մեծ բարձրահարկ շենքի ֆոնին դնել այդ քանդակը, շատ բաներ ա փոխում։ Ու քանի որ շատ բաներ են փոխվել, լեռնային պարի հասցեն էլ կփոխվի։ Պարոնյան 40-ի փոխարեն Հակոբ Հակոբյան 3։ Մերգելյանի պուրակի կառուցապատողը, որի աշխատանքները դժգոհություններ են առաջացրել, խոստանում է այգին շահագործման հանձնել 2025 թվականի փետրվարին։ Այսինքն 7 ամիս հետո պետք է որ լեռնային պար քանդակն էլ այստեղ լինի։ Ամենայն դեպս ես չեմ շատ բաներ որոշողը, իմ որոշումով չի, դա քաղաքի սեփականությունն է։ Հույսը չի կորցնում քանդակագործը, որ կտեսնի լեռնային պարը Մերգելյանում։ Սովետական շրջանում շատ մեծ դժվարությամբ այդ արձանը տեղադրել եմ։ Դժվարությունները լեռնային պարի համար մի տեսակ ճակատագիր են դարձել։ Մեր պայքարի, մեր հայ ոգու… Հայ մարդն է պար բռնել այս քանդակում, պատահական չէ, որ փակ է պարբաշու բռունցքը, բողոք ունի հայ մարդը, արդարություն է ուզում։ Արփիս Քյասյան, Նորան Շարբաթյան, Հայլուր։